ովքեր եկել էին, դուրս էին եկել Սերժ Սարգսյանին ուղղակի իշխանությունից հեռացնելու համար։ Իսկ դուք խաբել եք ինձ։ Ավարտեցիք։ Չեմ ավարտել։ Բա ինչքան եք դեռ Դուք խաբել եք ինձ։ 2022 թվականի սեպտեմբերի 14-ից Նկատի ունեմ, ես հնարավորություն ունենալու եմ արձագանքել։ Դուք ունենալու եք հնարավորություն, պարոն Փաշինյան։ Դե ասեք, ես։ Դուք 2022 թվականին էլ հրահրեցիք ձեր պատճառով, հենց հիմա Ադրբեջանի զինված ուժերը նստած է Սև լճում եւ նստած է Վարդենիսում։ Դրա պատճառը էլի դուք եք։ Դուք դավաճանել եք Հայաստանի ժողովրդին, դուք դավաճանել եք հարյուր հազարներով դուրս եկած մարդկանց, ովքեր հավատացին, որ դուք իրոք իշխանափոխություն եք անելու եւ Արցախը պահելու եք։ Դուք Արցախը վաճառել եք։ Ավարտեցիք։ Ավարտեցի։ Ուրեմն մեր կառավարությունը Ղարաբաղի համար արել է ամեն հնարավորը։ 2023 թվականին, երբ որ 2022 թվականին եւ 23 թվականին, երբ որ իշխանափոխություն էին անում Ղարաբաղին եւ ասում էին, որ հիմա տեսեք ինչ ենք անելու, ես նախորդ օրը ազգային ժողովում էլ եմ դրան անդրադարձել, բա տոնում էին իշխանափոխությունը այդ մարդիկ։ Մենք Ղարաբաղի մեր գործընկերներին ցույց ենք տվել ճանապարհը եւ նույնիսկ որոշակի այս ասեմ, բանակցային սեղանի շուրջ նստելու եւ այնպես անելու, որ մարդիկ մի րոպե, ներողություն։ Պարոն Փաշինյան, դուք հիմա ապատեղեկատվություն եք տարածում։ Դուք 2021 թվականին գալով իշխանության, ձեր ընտրական, երբ որ 21 թվականին ընտրություն է եղել, դուք ձեր ընտրական ծրագրում, մի րոպե, ներկայացրել եք, որ դուք Ղարաբաղի անվտանգության երաշխավորն եք։ Դուք ձեր խոսքը չեք կատարել։ Ոչ, դուք սխալվում եք, դուք սխալվում եք, դուք սխալվում եք։ Մի րոպե, մի րոպե, հանգիստ, հանգիստ։ Լռեք, ես ինքս ոտքեր ունեմ եւ կամք ունեմ ի տարբերություն ձեզ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, էլի, մի րոպե։ Մի խոսեք։ Մի րոպե, դե ես լուր լսեցի ձեզ։ Դուք խոսեք, մնացածը չխոսեք։ 5 րոպե լուր կլսեք, ես ձեզ կպատասխանեմ, դուք կգնաք, ես էլ կգնամ։ Ուրեմն 2022 թվին էլ, դրանից հետո էլ մենք բոլոր պայմանները ստեղծել ենք, որպեսզի ձեր ասած խնդիրները լուծվելու հնարավորություն ունենան։ Ոչ մի կառավարություն Ղարաբաղի համար այնքան չի արել, ոչ ֆինանսական, ոչ տնտեսական, ոչ մնացած բոլոր առումներով։ Երբ որ Քոչարյանը եւ իր կողմնակիցները Ղարաբաղում իշխանափոխություն էին անում, Քոչարյանը, Սարգսյանը, մյուսները իրանց կողմնակիցները եւ ասում էին՝ «Եվ մենք հիմա» Քոչարյանի եւ Սերժ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, դուք 5 րոպե սպասելու եք։ Մի րոպե։ Սամոյի Սասնա ծռերը վարչապետներից ինչ եք դրել ասում։ Մի րոպե, դուք սպասելու եք, թե չէ։ Մի րոպե, տիկին, ներողություն, ձեր ազգանունը, ձեր ազգանունը ինչ է։ Ձեր ազգանունը։ Իմ ազգանունը ինչի համար։ Որ ուզում եմ դիմեմ ձեզ, տիկին, լավ։ Տիկին Արմինե։ Տիկին Արմինե, ուրեմն լսեք։ Երկրորդը, ես ինչ որ ասել եմ, ես իմ ասածի հետևից գնացել եմ եւ ես արձանագրել եմ, որ Ղարաբաղյան շարժումը ինքը իր էությամբ եւ բնույթով թակարդ է Հայաստանի պետականությունն ու անկախությունը թույլ չտալու համար։ Եվ ես մի րոպե, չէ, լսեք, ինչ որ ես ասում եմ, ոչ մի նորություն չեմ ասում։ Ես ուղղակի ի հարգանս ձեզ, նաև չեմ ուզում ձեր ասածը անարձագանք թողեմ, բայց ես հիմա ինչ որ ասում եմ, ես տասնյակ անգամներով ազգային ժողովի ամբիոնից, հարցազրույցներով, իմ ուղիղ եթերներով ասել եմ, թակարդ էր, որպեսզի Հայաստանը որպես պետականություն չկայանա։ Ես 2022 թվականին ճանաչել եմ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, որովհետև չընդհատեք, չընդհատեք։ Ես ձեզ լուռ լսել եմ, լուռ լսել եմ, չընդհատ։ Ես Հայաստանի տարածքային ամբողջականությունն եմ ճանաչել, որովհետև մենք պարտավոր ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչել։ Եվ Ղարաբաղի շարժումը, այո, ասում եմ, թակարդ ա եղել մեր բոլորիս համար, եւ մենք այդ բոլորի թակարդի, բոլորս այդ թակարդի մեջ ենք եղել, ինձնից սկսած մնացածներով շարունակած։ Եվ ես հպարտ եմ, որ այդքան ուժ ունեմ մեր ժողովրդին այդ թակարդից դուրս բերելու։ Եվ երբ որ ասում եք այսօրվա հանդիպումը, մյուս այսօրվա, նախորդ օրերի հանդիպումը ցույց է տալիս, որ ժողովուրդը համաձայն է դրա հետ եւ ժողովուրդը երջանիկ է, որ այդ մի րոպե, մի րոպե, չեղավ։ Տիկին, չեղավ, չեղավ։ Չէ, մի րոպե։ Լսեք։ Դուք չեք, լսեք, լսեք։ Դուք լսեք, դուք ներկայացնում եք, դուք ներկայացնում եք միայն ձեզ։ Դուք ներկայացնում եք, իսկ ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Եվ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը Ղարաբաղի շարժման թակարդից դուրս է եկել։ Շնորհակալություն։ Գնացինք։ Դա ուղարկած է։ Հա, չէ, նորմալ է, մարդը խոսում է, պետք չի հուզվել։